Երենք ավելենք արձակագիր թարգմանի հրապարակախոս շուրջ 15 տարի ազգային գրադարանը ղեկավարած Դավիթ Սարգսյանի հետ բարև ձեզ Արդեն եկել ենք ճիշտ այն պահին երբ աշխատում էր իր հերթական վեպի այո չգիտեմ ինչ կստացվի բայց ամենայն դեպս ստեղծագործության վրա բոլորովին օրերս վերջերս լույս է տեսել նրա 280 վեպը Եվ դեռ թերևս մենք առաջիններից ենք, հա, ընթերցողներից որ տեսնում ենք այս այո ինչպես ասեք ինչի վրա եք աշխատում դարի հասեմ որ երկվությունը շատ դժվար եմ գրել լույս տեսած վիպակը նկատի ունեմ վերջին գործը ça մոտ 5-6 տարի գրել եմ այսինքն ինչպես նժդեհներ ասում կռիվը սկսվում է նախքան կռվելը գրելն էլ երևի սկսվում է նախքան գրիչը ձեռքը տառնել, այսինքն ապրել ենք, սա մեր ապրած մեր սերնդի կյանքն է, որտեղ հերոսը մեր ժամանակակիցն է մտավորական, որը երկվությունների, խորը երկվությունների մեջ է, աշխարհում տեղի ունեցող իրադարձությունները, ուր են տանում այդ զարգացումները, կրկնակի և Իրաքի ստանդարտների մոտեցումներ, փլվող բուրգեր, արժեքներ, որոնք Այո, եւ որոնց ցավոք սրտի որտեղ խոստովանում ենք, որպեսզի մենք հաղթահարենք դրանք, այլ փորձում ենք մեղմել ասելով որ վերարժեվորումներ են տեղի ունենում։ Ես չեմ տեսնում վերարժեվորում, ես տեսնում եմ բացառացիորեն արժե զրկում։ Իսկ մեր նման փոքրականակ ավելի ճիշտ ժողովրդների համար նման արժե զրկումները կարող են արժանար դառնալ ճակատագրական դիրքում, այո, ճակատագրական լինել, թե մյուս կողմից էս փոփվում եմ, երբ որ նայում եմ մեր պատմագրությունը, կարդում եմ խորենացու հայոց պատմությունը եւ տեսնում եմ, որ գրեթե ոչինչ չի փոխվել, այսինքն եթե մենք 1500 տարի այսպիսին լինելով շարունակել ենք գոյատևել, ուրեմն դեռևս առնվազն 1500 տարի առջևում ունենք, այո, ամեն ինչ չի վերջացած։ Այնուամենայնիվ ձեր մտավորական հերոսը կարծում եմ շատերն են այսօր մտավորականներից, քրչի մարդկանցից, արվեստագետներից, իրոք երկրության մեջ, այն կողմից, հոգեկան երկրության մասին է պարզվում։ Այո, իհարկե։ Այնուամենայնիվ ինչ ճակատագիր եք նրան կանխորոշել։ Գրանե ջան, ասեմ, որ գիրքը չեմ վաճառելու։ Այ արժե զրկման բաներից մեկը, պարզ արտահայտություններից մեկը, երբ որ չարչարվում ես, իսկապես անկում գիշերներ են, ահա որ մտավոր տանջանք, այդ ստեղծագործական, այդ ամբողջ գործընթացը և հանկարծ պարզվում է, որ գիրքը պետք է վաճառես մի տուփ ծխախոտի արժեքով կամ մի շիշ օղու, հա, այսպես կոպիտ, եթե համեմատենք, այո, և այն էլ կվաճառվի, թե չէ, ես հասկանում եմ, որ հավանաբար չպիտի վաճառեմ, այլ պիտի բաժանեմ այն մարդկանց, ովքեր հավանական ընթերցողներ են, որովհետև ընթերցողների խնդիրը շատ լուրջ է հիմա, և տեսնենք, իսկ ինչ վերաբերում է նոր գործին, որի վրա աշխատում եմ։ Նախ, բայց հերոսի ճակատագիրը մտավորական։ Հերոսի ճակատագիրը դուք տեսնեք, ես խուսափել եւ չասել, որ դուսի կարտա։ Հետաքրքիր է այն, որովհետեւ մեր ունկնդիրներից ոչ բոլորի ձեռքը ի վերջո այս գիրքը կարողանում են, բոլորին չէ որ ճանաչում եք եւ կարող եք։ Ուրեմն ասեմ, հիմնականում խոհափիլիսոփայական բնույթ է կրում, նույնիսկ տեղ-տեղ ավելի հրապարակախոսությունն է առաջ գալիս, այսինքն ես գրելիս չեմ մտածել, թե ինչ իզմի կդասեն գրականագետները այդ գործը։ Այսինքն ինձ չի էլ հետաքրքրում դա, ինձ հետաքրքրում է, որպես ես իմ ասելիքը, իմ մտածությունները կարողանամ տեղ հասցնել, այսինքն մի քիչ էլ ես եմ գրքի հերոսը, ի վերջո, որպեսի սյուժետային գիծ չկա այդ առումով, բայց կան սյուժեներ, վերապրումներ, հուշեր, նպատակներ, պատրանքներ, նույնիսկ խոսակցություն, երբ ինքն իր հետ, ինքն իրեն հարց է տալիս, ինքն իրեն պատասխանում, սյուժեն հերոսը ավարտում է իր ընթացքը դեպի անմահություն գնալով, նա շատ հայրենասեր է և ծիծեռնակաբերդում լուսադեմին, որտեղ լուսացնում է ինքը, հոգին անջատվում է մարմնից և բարձրանում դառնալով խաչ, ինքը հերոսի անունը խաչո է, ես դիտավորյան խաչիկ չդրեց, այլ խաչո, խաչը շեշտելով, և ինքը համբարնում է, և հոգին վերևից նայում է մարմնին, և հասկան, և ևս մեկ անգամ շեշտում, որ մարմինը ոչինչ չէր,
նյութական արժեքները ոչինչ են եւ բավական է սնճակախցությունը եւ անկուշտ է ընթացքը, որով առաջնորդվում են շատ շատերը։ Պետք է մտածել ժողովրդի մասին, պետք է հոգեոր արժեքների մասին մտածել։ Չէ՞ որ մենք անդադար խոսում ենք մեր մշակութային ժառանգության աշխարհին ներկայանալու մեր պատմամշակութային արժեքներով եւ այլն եւ այլն։ Խոսում ենք դրսում կատարող վանդալիզմի մասին, ինքներս չենք անում այդ բաները, ցավոք սրտի։ Ինքներս չենք մասնակից այդ ամենին։ Ներեցեք, հասարակության մի խավը կամ մի փոքրաթիվ զանգված նայն ամնանիվ թերևս մորմոքում արժեքների կորիստյան համար հիմնական հատվածը չէ հասարակության տարբեր խավեր շերտեր իսկապես ապրում են ենթապաշտությամբ, իրոք նյութի, իրերի, հազար մի առարկայանների գերակայունությամբ իրենց կյանքում և գուցե մտապատկերում։ Գուցե սա բնական ընթացք է, ոչ միայն Հայաստանում այդպես, գուցե մարդու տեսակն է փոխվել ամբողջ աշխարհում և սա նոր բան չէ։ Համաձայն եմ, որ մենք տեսակի խնդիր ունենք, մենք տեսակ ենք կորցնում մարդու, մարդը փոքրանում է, մարդը նյութականանում է։ Այս նոր գործը, որ ես գրում եմ, կոչվում է, վերնագրել եմ ժուչոք, պայմանական վերնագիրը, գուցե փոխվի, թեև շատ եմ հավանել այդ վերնագիրը։ Ժուչոք ռուսերեն, հենց ռուսերեն, որովհետև ժուչոքը այն սարքն է, որը քեզ անդադ բացահայտում է բոլ ուրիշների համար։ Դու արդեն անձ որպես դադարում ես անձ լինելուց, որովհետև դու այսօր հասանելի ես և Google-ով, քո բնակարանում, քո ունեցվածքով և ինչ-որ չիպերով, ինչ-որ չգիտեմ ինչերով և ալեհավակներով և այլն, և այն այդքան մարդը, որպես մարդ բարոյական, հոգևոր արժեք դադարում է լինել, դադարում է համար այս ինչ, ինչպես գերիներն են լինում, այլ համար այս ինչ մարդը, և գուցեև կգա այդ օրը ցավոք սրտի։ Իսկ ինչ վերաբերում է հասարակության մեջ լավի, վատի, իմ կարծիքով մտավորական բանաձևել մտավորականը շատ դժվար է, որտեղ համակողմանի պիտի արվի կամ տարբեր տեսանկյուններից դիտարկվի, բայց մտավորականը ի վերջո այն մարդը, անկախ մասնագիտությունից, ով ապրում է անանձնական կյանքով, ով միայն անձնական նկարտումներով եւ շահերով չի առաջնորդվում։ Երբ այո, բայց զարմանալի չի, Գայանե ջան, քիչը միշտ շատ լավը միշտ քիչ է լինում։ Լավ, մոլախոտը միշտ պարտածնելու կարիք չունի մոլախոտը։ Ինքը ինքնին ագրեսիվ է, իսկ ագրեսիան, գիտեք, տգիտության արդյունքը։ Այս ամենը հասարակության մարտնչող տգիտության, այո, այո, գրագիտության մակարդակի, դեռ 5-րդ դարում հիշենք Եղիշենի չէր գրում Վարդանաց պատերազմի մասին, այդ ոսկեղենիկ լեզվով պիտի ասեմ իր, ասում է, ամենայն չարիք մտանենի միտս մարդու հանուսումութեն է, կույր զրկի ճառագայթից արեգական և տգիտությունի կատարյալ կենաց, լավ է կույր աչոք, քան կույր մտոք, սա է խնդիրը։ Եվ հասարակության մեջ այսօր ես չէի ասի նյութապաշտություն, հասարակության մեծ մասը պարզապես օրվա հացի խնդիրը լուծում։ Եվ շատ մտավորականներ ես չեմ զարմանում, որ օրինակ մենք ինժիներ հասկացություն, ես կարոտել եմ, ինժիներ տեսնեմ, ինժիներ տեսնելու համար մենք պիտի հիմա գնանք շուկաները կամ, չգիտեմ, տոնավաճառները, այսինքն ինքնաբերաբար, թե միտումնավոր, ես չգիտեմ, այնպես է ստացվում, որ մտավորականին գրասեղանի մոտից մենք հրում ենք դեպի վաճառասեղանը, մենք խնդիր ենք ունենալու վաղը, և շատ լուրջ խնդիր, մտավոր կարողությունների տեր անձանց խնդիր։ Եվ ցավոք սրտի ես պետք է ասեմ, որ դրան նպաստում են նաև այսօրվա կրթական համակարգը, որը սոսկալի վիճակում է։ Աշխատանքի բերումով ազգային գրադարանում ես շատ եմ շփվել ընթերցողների հետ, բազմաթիվ ընթերցողների, բազմաթիվ ուսանողների, ակտիվ էր բավական կյանքը ազգային գրադարանում, և առնչվել եմ բացառիկ տգետ, ասենք, դոկտորների հետ, դոկտոր, որը գրում է Տարաս Խալու, գիտությունների դոկտոր, այո, և խոսում է փողոցի ժարգոնով, ես շփվել եմ անձանց հետ, ովքեր փողով են, այսպես ասեմ, գրել տվել, հա, վճարել են և գրել են տվել իրենք համար, իրենք տգետ լինելով, այսինքն դա թաքցնելու բան չի, որովհետև կարող եք քաղաքում քայլելիս տեսնել, գրված է, կգրենք ռեֆերատ, դիպլոմային աշխատանք, գիտական թեզ, ամեն ինչ, դա բաց այդ, այսինքն պաշտպանված չի գիտությունը, պաշտպանված չի մշակույթը, արվեստը, որովհետև նրանք միշտ պաշտպանության կարիքը ունեն։ Բայց ո՞ր դարերում է պաշտպանված եղել, ի վերջո իսկապես միշտ էլ անպաշտպան է եղել այդ ամենը, և իսկապես հասարակության մի փոքր հատվածի
այսպես հոգևոր եւ սրտին մոտ սնունդ ու չգիտեմ հոգևոր մշակույթն է դա ի վերջո։ Այն ամնանիվ հիմա ավելի շատ ենք խոսում այդ ամենի մասին, որ այ տեսեք ինչ է կատարվում հասարակությունը, նյութապաշտ է, ամբողջովին մարդիկ միայն ուշքները մտքը, չգիտեմ, փողն է, արժեքն է, փոխվել են եւ այլն, բայց իրական միշտ այդպես է եղել, դարը շարունակ թերևս, չէ՞։ Ես չգիտեմ, ես պատասխանատու եմ այսօրվա համար, ինչպես այդ երկրության մեջ է, փորձել եմ լինել մեր ժամանակների տարեգիրը, ինչպես կասեր հա ներգրողը։ Թե անցյալում ինչպես է եղել, ես չգիտեմ, իմ ընկերներից մեկը կես կատակ, կես լուրջացմեր Նարեկացու ժամանակ գրողների միություն չի եղել, Սարգիս Պիցակի ժամանակ էլ նկարիչների միություն, բայց այնուամենայնիվ երևի ժամանակը թելադրում է, որպեսզի հասարակական կազմակերպությունները պատշաճ ձևով կազմակերպեն իրենց համայնքի կյանքը։ Խոսքս վերաբերում է հատկապես ստեղծագործական միություններին, այսինքն ապրեն այդ կյանքով, գրողները կարդան միմյանց, ակտիվ լինեն եւ կարողանան գնահատել ստեղծվող արժեքները, բախարակեն այն գրական խոտանը, որ կոչվում է գիրք հաճախ, գրքի անվան տակ հատկապես թվային տարբերակներով կարդում են խայտառակ բաներ, հոգեկան հիվանդների ստեղծագործություններ, որը չենք կարող կասեցնել, ես դեմ եմ այդ ցենզուրային, հա, այդ քննությունը, հավատաքննություն, չգիտեմ, գրաքննություն, ես այդ բոլոր բաներին դեմ եմ, բայց կողմնակից եմ, որպեսզի բացահայտեն այդ ամենը եւ ըստ արժանավորին գնահատեն, դրա համար կան գրականագետներ, գրաքննադատներ, արվեստաբաններ, արվեստագետներ։ Ինչու են նրանք հաճախ ավելի լուր եւ ինչու չեն, ասեմ Գայանե ջան, որովհետեւ ոչ մեկի խոսքը այլևս արժեք չունի, դու գրում ես հոդված, դու ելույթ ես ունենում, դու ասում ես ճշմարտություններ, խոսքը արժեք չունի, ոչ գրավոր, ոչ բանավոր, ոչ մեկ, ոչ ոքի չի հետաքրքրում դա։ Դա սարսափելի բան է, երբ որ անտարբերությունը տարածվում է արդեն ոչ միայն խոսքի վրա, այլև մարդիկ միմյանց նկատմամբ են անտարբեր, օտարանում են միմյանց, դրա հետևանքով այդ չարությունը, այդ նախանձ, այդ բացասական բաները, ագրեսիան, որ առաջ է գալիս հասարակության մեջ, եւ մենք ցավոք սրտի հաճախ ընդօրինակում ենք բաներ, որոնք արդեն տվյալ երկրում շրջանառությունից դուրս են դրվում։ Օրինակ, ասենք ի վերջո այս պահին, նո այս պահին չի, ասենք հենց այս պահին, բայց մեր օրերում գրողը մեղավոր է ձեր կարծիքով, թե մեղավոր չէ, որ այսօր հայ ժամանակակից մարդը չի ճանաչում հայ ժամանակակից գրողներին մեծ մասը, այսինքն գրողները միմյանց են ճանաչում, գրական շրջանակներն են թերևս իրար կարդում, բայց դուրս գանք փողոց, հասարակության մեծ մասը իրոք շատ անտարբեր է եւ բացարձակ անծանոթ այն ամենի ինչ տեղի ունի։ Գարնե ջան, մենք այնքան արդար եւ ազնիվ ենք մոտենում շատ խնդիրների, այսինքն ինքնահոսի ենք թողնում, մտածելով որ այն ընթերցողը կքթնի իր գիրքը, կկարդա, այս գրողը ճանաչում ձեր կբերի եւ այլն եւ այլն, ցավոք սրտի ժամանակակից աշխարհում այդ ամենը կազմակերպվում է եւ կարծում եմ գաղտնիք չի, որ բոլորս էլ ականատեսենք շատ ու շատ գրական խոտանի, որոնք ստանում են մրցանակներ, շատ ու շատ, ու նկատի ունեմ համաշխարհային մակարդակով, ոչ միայն մեզ մոտ, ասենք կտավ, որը ոչինչ չի ասում, բայց որի շուրջ այնպիսի մի, այսպես, կամպանիա է ձևավորվում, այնպիսի մի բան են ստեղծում, միջավայր նրա շուրջ, որ դա միջակություն է նույնիսկ, որպես չես որակի, դա դառնում է համաշխարհային շեդևր, այսինքն դա կազմակերպում է հիմա, այսինքն մեր օրերում ապրող գրողները, Հայաստանի հարաբերությունում ապրող մեր ժամանակակից գրողները հույս պիտի չունենան ընթերցողի լայն շրջանակների ուշադրության արժանանալու, քանի որ գիտեք պիտի ներկայացվի, աշխատանքներ պիտի տարվի, ստարի հենց չէ որ Երևանը գրքի համաշխարհային մայրաքաղաք է, տպագրությունը ծառայնակ, արդյոք ճիշտ պահը չէր այդ առումով լուրջ կարելի անելու, ճիշտ բան է տերերին վերադարձնելու գրախանութները, տերերին վերադարձնելու գրադարանները, այ դրա ճիշտ բանն է, եւ որ Հայաստանի հանրագիտարանի գլխավոր խմբագրությունը ծվարում է մի կիսավեր շենքում եւ շենքը վերցնում են բանկ, վերցնում է բանկը, նույնը գրադարան, նույնը գրախանութներ, որոնք վերածվեցին մեր ավանդական գրախանութները, որտեղ մեր պարզապես քայլերը տանում էին գրախանութ,
դարձել են, այո, ակամայից դարձել են կոշիկի խանութներ եւ չգիտեմ ինչ։ Հասկանում եք, այդ բարը մենք պիտի, ես չեմ ասում, թե պետությունը պիտի ամեն ինչ անի, կավլիցի, բայց պետությունը պիտի նպաստի, որպեսզի մշակութային հաստատությունները անձեռը մխելի մնան։ Տեսեք, մենք ես 15 տարի աշխատեցի, ինձանից 5 տարի առաջ դեռ պատրաստ էր գրադարանների մասին օրենքը, որը առ այսօր ընդունված չի։ Ինչու այդ օրենքը այդպես չի։ Ոչ, չգիտեմ։ Ինձ ես այդ նախկինը մտածում։ Չգիտեմ, որովհետև գրադարանները դրանով պաշտպանված են լինում։ Պաշտպանապես դա պաշտպանական վահան է գրադարանների համար, որտեղ չպիտի օտարեն գրադարանային կառույցները, չպիտի օտարվեն, չգիտեմ, ես ինչ բաները եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսինքն օրենքով էր ամրագրվում դա։ Եվ այսօր մենք ականատես ենք լինում, որ օրենքներ մեծ նշանակություն չունի, կարելի է գտնել շրջանցելու ձևերը շատ հեշտ, պետական շահի կամ չգիտեմ ինչի, ինչ-որ պիսի բաներ են հորինել։ Ազգային գրադարանն էլ բոլորին վերջերս բացահայտումներ եղան նախագահի, չէ, կողմից էլ հնչեցվեց այդ հարցը, բավական հսկայական գումար էր ծախսել 700 միլիոն դրամի չափ, եւ բացարձակապես խայտառակ վերանորոգում աշխատանքներ, կարծեմ քրեական գործ է հարցված, աշխատանքներն իմ օրոք են սկսվել, ասեմ, դա պիտի լիներ ոչ միայն վերանորոգում, այլև վերականգնում, այսինքն հիմնանորոգում, ես հիշում եմ, մենք այո, պատմամշակութային շենքի հիմնանորոգում եւ համապատասխանեցում ռեստավրացիա աշխատանքների շնորհիվ համապատասխանեցում Թամանյանական նախագծին։ Դա որ թվականից սկսվեց։ 2007-8-ը։ Դուք ես տնօրենն եմ, այո, նախատեսված էր եւ նախագահի խիստ հանձնարարականը կար, որպեսզի շենքը պատրաստ լինի դիմավորելու նաեւ իր կամարների ներքո տպագրության 500-ամյակի միջոցառումը, այո, այո։ Բայց ավելի շուտ ինչու է տեղի ունեցավ այդպես հայտարարում։ Գիտեք, նախագահը մատնանշել է, իսկապես մեր համար համազգային ցավոտ վերքի վրա է մատը դրել։ Բայց տեսեք, որտեղ շինարարությունը կամ վերականգնման աշխատանքները, ինչ ձևով են արվում։ Մենք գոռում ենք, մենք ճչում ենք հանձնաժողովներ, ես չեմ հասկանում, ես շինարար չեմ։ Ես չգիտեմ, թե ասենք, թե էլեկտրալարը իրանք ոնց են ասում, մեկ անոցը, 10 անոցը կամ մեխը, չգիտեմ ինչը, կամ գաջը ինչքան գնաց, ցեմենտը ինչպես արեցին, ես դրանք չգիտեմ, բայց ես գիտեի մի բան, որը իմ մեջքը կոտրեց, որ մենք առաջարկում ենք, որպեսզի այդ Բաղդադի պատերը, որ Բաղդադի կնշանակի, որ փայտ է մեսը, 40 թվականին կառուցված շենք է, Բաղդադի պատերը փոխանվեն այնպիսի պատերով, որոնք հրդեհի ժամանակ կարողանա չբան չլինեն, այո, հրակայուն նյութեր լինեն, որպեսզի հրդեհի դեպքում պաշտպանված լինի գրադարանը գրքային արժեքներ, չփոխարինվեց։ Ես մենք դիմեցինք, մենք խնդրեցինք, մենք աղաչեցինք, մենք հայհոյեցինք նույնիսկ, եւ սայլը տեղից չշարժվեց, այսինքն պետք էր մասնագիտական հանձնաժողով, սա է մեր պահանջը եղել, մասնագետները պիտի գան եւ յուրաքանչյուր, բայց ինչու տեսուչներ գալիս էին անկեղծ ասած, ինչու մարդիկ էին պատտվում, գալիս էին պատուհանները առանց բռնակի են տեղադրել, այդ պատուհանը առանց բռնակի տեղադրելու համար ես հազար ներողություն, բայց փողոցային հիշոցները բանալի, բայց հետո երբ որ պատուհանները տեղադրեցին, փոխեցին, բանը սպառվեց, որ հներն ավելի լավ էին, եւ որ հատակը, մանրահատակը փոխանցում է լամինատա կոչվում, կարծեմ դրանով, որը այսպես ալիքաձև եւ այլն, եւ ընդհանրապես եւ ես կարծում եմ նախագծային աշխատանքների ընթացքում էլի չլսեցին մեզ, ախր բանն այն է, որ գալիս են վերանորոգում են հաստատությունը, եւ հաստատության պատասխանատուները պատասխանատու չեն կատարվող աշխատանքների համար, քաղաքաշինության նախարարությունը, ինչ որ տեսուչներ, չգիտեմ ովքեր են այդ տեսուչները, բայց ես խնդրում եի տղաներին մեր տնտեսական մասի, որ բարբերաբար նայեք, տեսեք ինչ է կատարվում, եւ որ ինչ որ թերություններ լինում, եւ այլն, ասում են հա կշտկենք, թերությունների ակտ կազմավեց, եւ այլն, այսպիսի բաներ, բայց հետո փարձվեց գումար չկա, խնդրեցին գումար ավելացնել, այսպես մի խայտառակ վիճակ։ Ես դա վերագրում եմ մի կողմից էլ այն բանին, որ շինարական կազմակերպության տնօրենը այդ շրջանում քաղցկեղով հիվանդացավ, եւ կարծես թե ուշադրությունը
շեղվեց, առողջական խնդիրների շարունակ բուժումներ եւ այն կարծեմ արտասահմաններ գնում եւ այլն եւ մի տեսակ դիրեց այդ փոքր մակարդակի, այսինքն միջին մակարդակի տալանթալանի ինչ որ բաներ, որ հետագայում երբ մանրամասն այդ հետաքննությունը ընթանում եւ Տաստված իսկապես մեղավորները պատժում է, կավության նոխած չդառնան փոքրիկները, ինչպես նախագահներ ասում, ձուկ գլխից դող բռնեն, տեսնենք։ Այդքան, գիտեք, սա եղել է մեծ երազանք, մեծատառով մ, մեծատառով ե, մեծ երազանք, եւ գրադարանավարների, ոչ միայն ազգային գրադարանի աշխատակիցների, եւ գրադարանավարների, եւ ընթերցողների, եւ բոլորիս համար, գիտելիքի, գրքի մարդկանց համար, որ վերջապես 1937 թվականին կառուցված Հայաստանի ազգային գրադարանի շենքը պիտի հիմնանորոգվի։ Մենք մինչև հիմնանորոգումներ բազմաթիվ խնդրանքներ, լինսի հիմնադրամով անելու եւ այլն չէր ստացվում, եւ վերջապես ստացվեց։ Եվ ես տղամարդու նման աղաչել եմ շինարարներին, որ խնդրում եմ, սա տաճար է, սա եկեղեցի է, սա սրբության սրբոց է, որը թանգարանային չի, որը գործող է։ Խնդրում եմ, մի բան էլ ավել արեք։ Թույլ տվեք մի վերջին հարցը ձեզ տալ, ի վերջո, այնուամենայնիվ, ինչ եք կարծում, ձեր գյուղի հայացքը, ձեր տեսակետը ինչպիսին է, ամենակարևորը ինչ պիտի արվի, իրականում, որ սա էլ տեղից շարժվի։ Բոլորը խոսում են ինչ-որ բան փոխելու, բարեփոխումների, բոլորը ուզում են ապրել Հայաստանում, հայրենիքում, բայց դրանից արտագաղթը չի նվազում, բայց ցավոք բոլորը չի, որ ուզում են, եթե բոլորն ուզենային, այսպես չէր լինի։ Շատերը արդեն դրսերում իրենց համար վիլաներ եւ կղզիներ են գնում։ Ես կուզենայի, որ մեր ժողովուրդը, իսկական ժողովուրդը, որը ներկայացնում է մեր ազգը, մեր ողնաշարը, համախմբված լիներ, պիտի վերադառնա մեր հայտնի պատգամին, մեր հավաքականությունը, մեր հավաքական ուժը կփրկի մեզ միայն, եւ դա միայն այն դեպքում չպիտի դրսևորվի, երբ որ մենք արտաքին թշնամի ենք ունենում, մենք միշտ տանուլ ենք տալիս խաղաղ ժամանակ, մեր միասնությունը, մեր համախմբումը պիտի, եւ դրան պիտի մեծապես նպաստեն պետական այրերը, եթե չնպաստեն նման պայմաններում ժողովուրդ անդադ պառակտված է լինել, յուրաքանչյուր տղամարդ տնից դուրս է գալիս մի բոքոնով գոնե տուն վերադառնալու համար, սա սոսկալի ողբերություն է, նման ազգը չի համախմբվի, կամ եթե համախմբվես չարիք կգործի, այսինքն դա կդառնա ինքնադատաստանի հավաք, իսկ ես չեմ ուզում այդպես, ես լավատես հավատում եմ այս ժողովրդին, բայց ես ափսոսում եմ, երբ որ տեսնում եմ առնական հզոր գյուղացի տղամարդը նստած անելիք չունի, կամ քաղաքում նստած մարդիկ տաղավարներում առավոտից երեկո նարդի են խաղում, պարապ են, ուժը, աշխատներ ուժը, աշխատացրեք, ստեղծեք, փոխանակ դրսերում ստեղծեք, էստեղ ստեղծեք, եւ կտեսնեք ժողովուրդը հրաշքներ կկարարի, մեր ժողովուրդը լավն է, ես հավատում եմ այս ժողովուրդին։ Միայն աշխատանք տեղերն են անհրաժեշտ այս պահին։ Ոչ միայն, պետք է բարոյական ուժ, պետք է հոգևոր արժեքների ճիշտ գնահատանք, պետք է մարդիկ, ովքեր տիրապետում են իրենց գործին, եկել են մենք ժամանակների մեջ ենք ապրում, երբ որ նախարարները նշանակում, ովքեր 100 օր հետո ասում են, որ մենք ծանոթանում ենք մեր համակարգին, չի կարելի նախարար աշխատել, որ կուսակցությունից էլ ուզում ես լինես, եթե դու 100 օր դեռ չես ճանաչում քո համակարգը, բայց կա պրոֆեսիոնալ մասնագետը, կա, որը անկուսակցական է, չպիտի նրա իմացությունը օգտագործվի։ Եվ այսպես բազմաթիվ խոչ ու խութեր, արհեստական բաներ, շինծ ու բաներ, որոնք ոչ թե նպաստում են մեր պետության, մեր ազգի ամրապնդման և հզորացման, այլ ընդհակառակը խարխլում են։ Այդ դրա դեմ պետք է պայքարել, սա ավելի վատ կոռուպցիա է, կոռուպցիայի ավելի վատ տեսակ է, քան այդ ատկատներ, մատկատներ կոչվածն է, սա հոգու կոռուպցիա է, որը չպիտի լինի, որովհետև սա չի վերականգնվի, նա կվերականգնվի, սրա պատճառողը չի պատժվելու, որովհետև քրեական օրենս գրքով չի նախատեսված հոգու հոգին կեղեքողների համար դատավճիռ, և չես էլ կարող պարզել, թե ով էր ի վերջո քո հոգին կեղեքողը։ Այնպես որ ես կարծում եմ, մենք պետք է մեծ ուշադրություն դարձնենք մեր մշակույթին, մեր ճարտարապետությանը։ Ես շատ ուրախ եմ, որ մենք ճարտարապետության միության նախագահ ունենք, որ ամեն առիթով պայքարում է ճակատետալ։ Ես կուզենայի, որ հասարակական, ստեղծագործական կազմակերպությունների շուրջ համախմբվեն կարող ուժերը և մի քար դնեն մեր պետության ամրապնդմանը։ Այս պետությունը, այս անկախությունը հեշտ չի ձեռք բերվել, սա
հազարավոր կյանքեր են, սա տասնյակ տարիների երազանք է։ Սա իրոք ամենամեծ արժեքն է։ Սա մենք պետք է ամեն օր դա հիշենք։ Ամեն իրիգուն, երբ որ ինչպես Անդրանիկն էր ասում, երբ որ գլուխներս բացին դնենք, մի պահ մեզ հաշիվ տանք, թե մենք ինչ ենք արել մեր ազգի համար։ Մեծ աղմուկ չասեմ, ինչ լավ բան ենք արել միմյանց նկատմամբ, ինչ բարի գործ ենք արել։ Եվ այդ պարագայում, երբ որ մեր հաշվետվությունները մենք մեր խիղճը կընդունի, ես կհամարեմ, որ մենք առաջ ենք ընթանում։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն։